Վաղ հանկարծ կարող է հիշենք կամ ինչ որ ձեզանից մեկնու մեկը մեզ հուշի, որ մի այլ տեղ էլ պետք է դիմել, իսկապես մենք ամփորձենք։ Ինչու եք անհրաժեշտ համարում մեկ առ մեկ իրավապահ բոլոր կառույցներին, այսպես ասած, մոտենալ, հանձնել, այս process-ը ինչով եք անհրաժեշտ համարում, ինչու է այսպես մեկ առ մեկ։ Իսկով ասած, որ իրավապահ մարմիններին։ Ոչ միայն։ Առողջապահության նախարարություն, կառավարություն, օրը վերջացավ, չկարողացան աշխատել, Հանրապետության նախագահային էլեկտրոնային հասցեով են ուղարկել բոլորին։ Այո։ Եկ կհիշեցնեք պահանջը հանրարման։ Նախորդը։ Չէ, ընդհանուր արման պահանջի մասին, որն է պահանջը եւ ինչ հիշեցում եք։ Ես նոր մեր հարգարժան կոլեգան խնդրեց, ես ասացի, ես կարդալու եմ։ Կարդալու եք։ Պարտադիր կարդալու եմ։ Ես վերջի հարցը տամ եթե։ Այո։ Պարոն Չարչյանի տեղը առողջապահական համակարգում այսօր Երևանում է։ Այո։ Ինչպես է Երևանը, հա, ես կզնայ դուք բացատրեք։ Նման պարոնության այդ պարոնը պրոֆեսոր Չարչյանն է, ինձ որ պարոն են ասում, ես մեկ-մեկ վատ եմ ասում, բժիշկը սիրում բառը, ի՞նչ պարոն։ Պրոֆեսոր Չարչյանի տեղը։ Պարոն Չարչյանը Հայաստանի Հանրապետությունում հայկական օրթոպեդիկ դպրոցի հիմնադիրն է, հիմնադրել է օրթոպեդների դպրոց, ունի թիմ, որոնք անում են աշխարհում հայտնի բոլոր վիրահատությունները։ Արմեն Չարչյանը, մյուսները եթե մտածելով են անում, Արմեն Չարչյանի մոտ արդեն այդ գործողությունները ենթագիտակցորեն են իրականանում, ու ցանկացած վիրահատության ժամանակ Արմեն Չարչյանը իր կաբինետում նստած, եթե ինքը չի վիրահատում, իր կաբինետում նստած մի փոքր բարդության դեպքում բարձրանում է վերև, օրթոպեդիան երևի գիտեք, երկաթե մեխեր են խփում, շուրուպներ են անում, այդ երկաթե մեխը խփելուց ոսկորը կարող է ճաքել, ամեն ինչ փչանա, ու շատ հաճախ ամենաարեստավարժ օրթոպեդը պատասխանատվություն է ամեն դեպքում, եթե միայնակ լինի կան, բայց քանի որ Չարչյանը կա, անմիջապես բարձանում է, այդ մի գործողությունը կատարում է ու չի փշում ոչ մի բան, դրանցից բացի անվանական իր վիրահատության համար են գալիս հիվանդներ, գալիս են ամեն տեղից, պատասխանեցի։ Հերթեր ունենք։ Հա՞։ Հերթեր ունենք բժշկին սպասող հիվանդների։ Այո, ես անցյալ անգամ ասացի, ձեր դեմքը անցյալ անգամ ես չտեսա, ուրեմն Չարչյանին կալանավորեցին, Չարչյանի կալանավորման օրը, Չարչյանի կալանավորման հաջորդ օրը, ընդհուպ մինչև այսօր մի քանի տասնյակ մեր հարգարժան քաղաքացիներ կաբինետի առաջնստաց սպասում են, պարզապես չգիտեն, չեն լսել, իմ նման ֆեյսբուքերից հեռու են, ու երբ դե ամեն ինչ չենք ասում, բացատրում ենք, որ այսօր չէ, գնացեք, մենք ձեզ տեղյակ կպահենք, չեն հասկանում մարդը։ Սպասում են վիրահատության։ Այո։ Մարդկանց առողջության խնդիրն է։ Այո, այո, ու իրենք չեն հասկանում, թե Չարչյանը ոնց կարող է անտեսել իրենց։ Շատ բաներ չենք ուզում բացատրել։ Չգիտեմ, անդրադարձել եք թե չէ, բայց պրոֆեսորի առողջական վիճակը այս պահին ինչպես է։ Ես պրոֆեսորի մոտ, մենք ոչ մեկս պրոֆեսորի մոտ մուտք չունենք, պրոֆեսորը կալանավորված է, թեև հիվանդանացում է, ես միայն կարող եմ ասել, որ երեք վիճակի կտրուկ բարդարացում է եղել, այստեղ եթե չգայի, ես կգնայի հիվանդանոց բժիշկների հետ զրուցելու, ու որքան տեղյակ եմ, կորոնարոգրաֆիա ես կատարվել են ժողովուրդը, որ ինչ էին ասում դրան, զոնդ, զոնդ որ ասում էին, երեք պատմության վիճակի զգալի վատարացում կա, շաքարը չի, գլուկոզան նորմալ թվերի վրա չի կանգնում, ճնշումը չի նորմալանում, ինչքան էլ Չարչյանը, Չարչյանին թվա թե ինքը այս ամեն իր կողքով է անցնում, մարդու օրգանիզմը, մարդու մարմինը ունի իր օրենքները, ու այդ օրենքների դեմ ոչ ոք ոչ մի բան չի կարող անել, բոլորս։
Ոցը գալիս է, ինչքան էլ իմանաք, ձեր ոտքերը փախնում են, կապ չունի։ Ոց տեսավ, ինչքան ասում խելացի լինի, ոտքերը ձեզանից շուտ են փախնում։ Եվ ինչ արձագանքներ կան նախորդ անգամվա բողոքի ակցիայի և ձեր նամակ դիմումների տարբեր գերատեսչությունների և կառույցների։ Ես նորից ասեմ, ես չեմ դադարում նորից ասելու, մենք 8 օր աշխատանքի ավարտին ենք, մեր հարգարժան կոլեգաները ներկային, օրվա վերջում մենք նույնիսկ մարդու իրավունքների պաշտպանին 6-ից հետո գնացինք, չէր կարող այսքան շուտ պատասխանել։ Համաձայն եք իմ հետ։ Չէր կարող այսքան շուտ պատասխան լինել, ու մեզ ոչ այնքան պատասխանն է այսօր հետաքրքիր, որքան գործողությունները, որոնք ցույց կտան, որ մեր պետական այրերը հասկացել են սպիտակ խալաթավորների, հարգում են սպիտակ խալաթավորների խոսքը, մեզ պետք չի պատասխան, շատ լավ կլինի, որ պատասխանեն, բայց մեզ գործողություններ, ու այդ գործողությունները մեզ պետք են, որ մեր պրոֆեսորը լինի մեր կողքը, մենք բոլորս երաշխավորում ենք, որ նա չի խուսափի ոչ մի բանից, մենք երաշխավորում ենք, որ նա չի խանգարի այդ գործընթացին, խուսափել ես նույն չեմ էլ պատկերացնում, թե այդ առողջական վիճակով ուր պիտի գնա, որ նկողում պիտի թաքնվի, կամ ինչի համար, դա նշանակում է կորուստ, Չարչյան այսօր ապրանքանիշ է դարձել անունը, բրենդ է դարձել, ու չեմ գտնում տրամաբանություն, թե ինչպես կարելի է մտածել, որ այդ ամենը կարող է մի օրում կչացնի։ Ազատ թողեն, գա իր գործով զբաղվի, դուք ամեն օր այս ձեր խոսափողերը, եթե ձեր ձեռքը չլինի ու ամեն օր հարցեր չտաք, ձեր կյանքը կլինի դատարկ, սա ձեր գործն է, հարազատներս, պրոֆեսի գործն էլ նա է, թող ձեզ թույլ տան միշտ խոսափողը վերցնեք, միշտ հարցեր տաք, միշտ սուրտ հարցեր տաք, սրանով եք դուք ապրում։